Շնորհակալություն հարցին պատասխանելու համար, Սրբազան հայ, ճիշտն ասած, մեկ անգամ ես հանդիպում եմ ունեցել ազգային ժողովում քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Արմեն Խաչատրյանի հետ, եւ նրան այս նույն ոճով տվեցի հարցը, թե ինչու պետությունը չի կանխում աղանդավորների աճը, եւ այսպես էս նրան էի մեղադրում, եւ նա հունը փոխեց այլ կողմ, նա սկսեց եկեղեցուն մեղադրել, թե եկեղեցին շատ գործ ունի աղանդավորներին կասեցնելու համար, եւ մեղադրեց նաեւ Սրբազան ամենայն հայոց կաթողիկոսին, նաեւ մեր Սրբազան հայերին քաղաքականությամբ զբաղվելու մեջ, որին ես ամենևին էլ դեմ եմ, ուզում եմ իմանալ այդ ինչ պետք է անի եկեղեցին, որ չի անում, եւ ինչու են նրանք շարունակ մեղադրում եկեղեցուն շնորհակալություն։ Նախ եկեղեցին միայն եկեղեցականները չեն, բնականաբար, իր ամբողջության մեջ են։ Երկրորդ, եկեղեցին իր գործառույթները իրականացնում է այնքանով, որքանով իր հնարավորություններն ու կարողություններն են։ Սա ներառական պետք է դառնա բոլորի համար։ Պարզապես մեղադրելու եկեղեցու մյուս կողմից դռները բացելու, որով ինչ ուզենա անել, դա երկերեսանությունը, երեսպաշտությունը։ Իսկապես այդպես է, որևէ ձևով աջակցություն ունեցել են այդ ծրագիրը իրականացնելու համար, լավ եկեղեցում ունեցել է պետությունը, որևէ կերպով նյութական միջոցներ, հնարավորությունների դաշտ ստեղծելու, ոչ, չի ունեցել։ Պետության անվտանգության խնդիրների մեջ չի մտնում եկեղեցին, պիտի ասենք օրինակ Ոսկե պարուն կանգնած Եհովայի վկաների քարոշչությունը, եկեղեցու գործնա թե պետական անվտանգության ծառայակիցների, ծառայողների, որոնք գնում էին մարդկանց քարոզում էին զենք չվերցնել, եւ այլն, եւ այլն, եւ այլն, սահմանային գոտիներում։ Սա ի՞նչ է, պետական անվտանգության խնդիր է, թե հոգեւոր։ Սա կեղծ խոսակցությունն է, դա անշուշտ որ պիտի տեղի ունենա փոխ լրացմամբ, բայց պետությունը չպիտի մտածի իր անվտանգության, այսինքն սրանք չեն էլ մտածում, եթե մտածեին այսպիսի իրավիճակը մենք չենք այդում։ Երկրորդ տղես հիշի, Մերիկ ջան, ով քեզ ասում է քաղաքականություն բառը, հիշի, որ մեր երկրում քաղաքականություն գոյություն չունի, ամեն ինչ հիմնվածը այս մարդու որդիների կողմից քմաճոքի, ստի մանիպուլացնելու, խաբելու, մոլորեցնելու վրա, որևէ գործառույթ քաղաքական իմաստով չի իրականանում, որևէ ինստիտուտ որպես քաղաքական միավոր չի գործում, հայկական ժամանակ թերթը ավելի մեծ ազդեցություն ունի, քան ներքին զորքեր, ներքին գործերի նախարարությունը կամ դատախազությունը կամ նույնիսկ ազգային անվտանգության ծառայությունը, այն իրենց մյուս քարոշչամիջոցները էլ ավելի մեծ ներկայություն ունեն, քան որևէ ինստիտուտ Հայաստանում։ Սա իրականությունն է, եւ հետեւաբար մեր գործը ոչ թե քաղաքականությամբ զբաղվելն է, եւ եթե նույնիսկ զբաղվում են, այդ պատճառը եղել է այն, որ դուք այնքան եք ոչնչացրել ամեն ինչ, որ ստիպված մենք էլ ենք զբաղվում դրա, բայց մարդկանց սաստելը, ասել որ սա սխալը, երկիր հանձնելը սխալը, այս քաոսը ստեղծելը սխալը, այս թշնամություն ու ատելություն տարածելը սխալը, ձեր բարձր ամբիոններից կամ ցածր ամբիոններից ամենագրեհիկ խունիգանական վարք ունենալը սխալը, փողոցում մարդկանց վրա թքելը սխալը, ավտոյի տակ գցելը սխալը, սա քաղաքականության հետ ի՞նչ կապ ունի։ Երկրորդ, եթե հիմա մանրանամ գամ է դաշտ, բա իրենք էին ժամանակին ուզում, որ հոգևորականությունը քաղաքականության մեջ մտներ, բա ի՞նչ են, հիմա էլ չեն ուզում, դա այն ձեր կտրելու պատմության պես է, ձերքս կկտրեմ, ես ինչ բանը չեմ անում, նույն պատմությունն է տղես, եւ հետեւաբար երբ որ ասում ես մարդիկ ստախոս են ամբողջ ճայության, ճիշտ եմ ասում, էլի պիտի կրկնեմ, որպեսզի նաեւ դուք էլ հիշեք, եւ դուք էլ հիշեցրեք սրա մասին, հրապարակում հազարավոր մարդկանց ներկայությամբ 5 րոպեանոց տեսանութը դրվել այս մարդու ստախոս լինելու մասին, դերքվել է մինչև այսօր, թե չէ երկրում, արդեն 4-րդ օրն է, չէ, 4-րդ օրն է, երկրում, այսինքն այդ էլ եմ ասում, այդ ժապավենը կարող էր լինել մի քանի ժամ,
4-5 րոպե անուն ճապավեն է, հերքվել են ստերը, թե ոչ, հերքվել է որևէ փաստ, որ այնտեղ արձանագրված է, թե ոչ, չի հերքվել, բայց մարդիկ ինչ բարոյական իրավունքով կարող են սրան նրան մեղադրել ինչ-որ բաների մեջ, ոչ մի, մեր ամբողջ արածը դրա մասին է, ուրիշ ոչ մի բանի մասին, հարց ունեք, արի հարց ունեք։ Վերջի հարց տակա երևի։ Աստված օգնական սրբազանայր, ես գորնեմ ապագա իրավաբան։ Նախ շատ շնորհակալ եմ ձեզնից, որ հնարավորություն եք ընձեռել մեզ նման հոգևոր զրույց ունենալու ձեր հետ։ Դրա կարիքը մենք բոլորս ունենք։ Հարցս հետևյալն է, մենք բոլորս մեղքեր ենք գործել այս սրբազան պայքարի շրջանակներում, արդյոք կլինի համազգային ապաշխարություն և ինչ եք կարծում մեր նախկին ու ներկա ղեկավարները կմասնակցեն այդ ապաշխարությանը, եթե լինի։ Շնորհակալ եմ։ Ուրեմն են ու հենց այս շարժումը, երբես առաջի օրվանից ասել եմ, ինքնամաքրման մասին է և այո, ապաշխարության մասին է, դարձ ունենալու մասին է, մեղքերը ընդունելու մասին է, զղջում ապրելու մասին է և պետք է այո համազգային լինի, երբ կլինի, եթե մենք միասին կորոշենք և կորոշենք այն ժամանակ, երբ որ մենք այդ ճանապարհի ընթացքում կարողանանք նաև այդ մտածումով հասնել մեր բարձրագույն ծրագրի իրականացմանը, որն է մեր ճշմարտության հաղթանակը։ Պետք է լինի, ուրիշ ձև չկա մաքրվելու, հաշտությունը ուրիշ ձև չունի։ Տեսեք, մեր տերը, ես շատ եմ բերել օրինակը, մեր տերը երբ բանը մարմի եղավ, Աստծո որդի մարդացավ, մեկ նպատակ էր, մեկ կարևոր նպատակ, հաշտություն ունենալ մարդու հետ, վերականգնելու են խզված կապը, որ մարդու մեղքով առաջացել էր Աստծո և մարդու և մարդ մարդու միջև և մարդ առաջագործության միջև։ Եվ Աստծո որդու մարդացումը, մարմնացումը մեր տիրոջ, այդ հաշտության մասին էր, փառք Աստծուն բարձունքներում, երկրում խաղաղություն, մարդկանց մեծ հաշտություն, այս հրճակեցին։ Հիմա, բայց այդ հաշտությունը դժվար ճամփով տեղի ունեցավ, խաչելությամբ տեղի ունեցավ, արյունով տեղի ունեցավ, այսինքն ոչ թե ասում ֆիզիկական արյունով, այլ այդ զոհաբերությամբ տեղի ունեցավ, խաչելությամբ տեղի ունեցավ, որին էլ հաջորդեց հարությունը։ Հիմա մենք գտնում ենք այդ խաչելության փուլի մեջ և որին պետք է հաջորդի հարության փուլը, համընդհանուր հաշտության փուլը։ Հաշտությունն էլ իր հերթին չի ենթադրում չարդարադատություն, ավելի խորը ենթադրում է արդարադատություն, իսկ նախկին, ներկա ղեկավարները և մնացած բոլոր, բոլորս էլ և նախկինի մեջ ենք և ներկայի մեջ ենք, մեր ապաշխարության ճանապարհը պետք է անցնենք, բոլորը պետք է անցնենք, մաքրվելու մեծ-մեծ հնարավորություն պետք է ունենանք մենք և այդպիսին հենց այս շարժման նպատակներից մեկն էլ դա, երբ որ ասում ես հաշտության օրակարգ ունեմ, սա մասին եմ խոսում, ամեն մարդ իր չափը բաժնում մեղք ունի, ես ամբողջ աղետի մեջ, մեկը մեծ, մեկը փոքր, բայց դրանց ոչ մի բան չի փոխվում և որտեղ արդարադատությունն է գործելու նաև և արդարությունն է գործելու և այդ սկզբունքից ոչինչ չպետք շեղվի։ Վերջին հարցը բայց Աստված օգնական սրբազան հայր, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս արևի տակ բոլորիս դսելու ու պատասխանելու համար, հարցս վերաբերում է հետևյալ կերպ երևի ձևակերպեմ, մենք բոլորս արտասանում ենք տարեր ու այս տարերի խումբը արդեն դառնում են բառեր ու երբ որ ասում ենք բառերը դրանք իմաստավորվում են
կուզենայի լսել հենց արժեքի մասին, թե ոնց ենք մենք սահմանում արժեքը, ինչ է արժեքը ու իրենից ինչ է ներկայացնում և ինչու ենք այդ բարերը մենք արժևորում ու հենց դրանք են արժեքը ու երկրորդ հատվածով կուզեի հասկանալ ու տարբերակել, երբ որ մենք շարժվում ենք մեր նպատակների համար առաջ, հանունի համար ու հակայի համար, դրանց տարբերությունը ու ուր ենք հասնելու հանունով ու հակայով։ Արժեքի մասին ձևակերպումը նորից կասես, ինչ է արժեքը։ Նայեք, տեսությունը, տեսությունը, շատ լավ, տեսությունը, տեսությունը, գործ է, վարք է, վարք։ Իրականում ինձ համար որև է ձևով, որև է գաղափար արժեք չունի, զրո է, եթե վարկագից չունի, վարկագիցով դրսևորված չի։ Դա միայն կմնա տեսություն։ Հիմա ինձ համար մեծագույն օրինակը Հիսուսի օրինակն է։ Այն դավանանքը, ապրումը, զգացումը, գաղափարաբանությունը, ինչ որ բերել է, ինչ որ խոսել է, նաև վարքով ու կյանքով վկայել է։ Ասում են, լսեք փարիսեցիներին, բայց իրենց ետևից մի գնացեք։ Հիմա ինչ է խնդիրը, արժեքը, արժեքը այս մեր 21-րդ դարում այնքան հարաբերականացվել են, որ մարդն է որոշում ինչն է, ինչ որ արժեք իր համար, ասեմ հայրենիքն է արժեք, թե ասֆալտը, օրինակ, զուտ կենցաղային պարզ սահմանափակ վիճակով ապրել և գնալ մահանալ, թե ձգտել հերոսության ու սխրանքի։ Ի վերջո մարդն է որոշում, ինչն է իրեն հարմար արժեքը, բայց բացարձակության մեջ արժեքները ուղղակի անփոփոխելի են, դրանք տիեզերական են, մշտական են, մշտական են, ներկա են, բայց դրանց իրականացումն է կարևոր։ Մենք գիտենք քաջությունը ինչ արժեքը, չէ՞, մենք գիտենք զոհաբերությունը ինչպես արժեքը, մենք գիտենք ազնվությունը ինչ է, արդարությունը ինչ է, բայց այդքանը գիտենք, բայց մեր վարքով ինչպես արտահայտվում։ Հետևաբար, տեսեք, եկեղեցին ապրում է, գործում է արժեքից բխած վարկագծով, երբ չի ապրում այդպես համայնքը կամ եկեղեցին, խզում է առաջանում, օրինակ, որտեղից է իր արժեքը ստանում, պաշտամունքից, ինչպես։ Հիմա ես կանգնած եմ պաշտամունք Խորանի առջև ժամեկությանում կամ պատարակին, ասում եմ հիշիր Տեր պաշտոնյաններին, հիվանդներին, աղքատներին, բարերարներին, ճանապարհորդներին և այլը և այլը և այլը։ Բայց ես դուրս եմ գալիս եկեղեցու, այդ բոլորին մոռանում եմ, խոսում եմ, աղոթք եմ անում խաղաղության մասին այդ պահին այդտեղ կանգնած, որտեղ պաշտամունքային այսպես կոչված պահանջն է, բայց դուրս եմ գալիս, մոռանում եմ, խոսում եմ սիրո մասին այդ պահին, քարոզում եմ, խոսում եմ, աղոթք եմ անում սիրո մասին, բայց դուրս եմ գալիս, մոռանում եմ, բայց իր բարոյական, բարոյագիտական ընկալումն ու արժեք բխում է պաշտամունքից, աղբյուրը իր պաշտամունքն է, այն ինչ քարոզումը նայել ապրելու համար։ Հետևաբար այս մանավան մեր ժամանակահատվածներում շատ հարաբերական է դարձել, մարդու մեկնաբանության հարցը դարձել արժեքը, բայց բարձր այսպես կոչված տիեզերական տիրույթում դրանք բացարձակներն են, որոնք մենք պետք է բերենք դարձնենք կյանք, եթե հավատում ենք, խոսում ենք, ուրեմն նաև գործադրելով է, եւ դրա պատճառով ենք, երբ որ իմաստության աղոթք ենք անում, որևէ աղոթք ենք անում, ասում ենք խորելու, խոսելու եւ գործելու, փրկիր չար մտքերից, չար խոսքերից, չար գործերից, բարին խորելու, բարին խոսելու, բարին գործելու, այսինքն այս երեքը միասին են, միայն արժեքը ասես հեռավորության վրա, ինք իրենով արժեք ունի, բայց քեզ համար չունի, կյանքում գործադրելիք չի այլևս, մեռած արժեքը ինքը, ամենագեղեցիկը թող լինի։ Երկրորդ ինչ է, հա,
ինչքան հանուն գաղափարի նպատակը իրականացնես, այնքան հականք կչանա։ Այդ բանաձևը այդ բանաձևը մեր տերն է տվել։ Ասում է, անօրենության բազմանալուց կցամաքի շատերի սերը։ Համեմատություն հակադրությունը տեղ ունենում։ Սիրո առատանալուց էլ կցամաքի անօրենությունը։ Բնական զգացողությունը, բնական բանը, չէ՞, հակադարձ համեմատականը։ Այդ ես միշտ կյանքում հանունի դրականի մասին եմ հետևից եմ գնացել, որտեղ այդպես արևն էլ դուրս է գալիս, ամեն ինչ չքանում է, այն կեղտը, տիղմը, սա, նա ամեն ինչ վերանում է, մաքրել ես կարողանում դաշտը, լույսը բացվում է, այդպես է լինում, ինչքան շատանում է դրականն ու հանունը, այնքան քչանում է բացասականն ու հական, եւ որքան մնում ես բացասական եւ հակայի մեջ, այնքան լուծում չես ունենում առաջ գնալու։ Ես դրա համար, երբ որ ես ցույցերի բաների ժամանակ օրինակ աղաղակում են, չէ՞, այն ինչ որ աղաղակում են, դժվար է ինձ ասել ինչ են աղաղակում, բայց այ ինչ որ աղաղակում են եւ այլն, միշտ ասում մոռացեք դա, դրականի մասին աղաղակեք, ձեր նպատակը պիտի լինի սրան հասնելը, սրան եթե հասան, նա ինքնին չեզոքանալու է, ուրիշ ձև չունի, որովհետեւ այդ տիրույթում էլ չի կարող ապրել։ Շատ լավ, ինձ թվում է պետք է ավարտենք։ Հա, Խաչիկ ավելաց։ Սելյուս անողներ, նախ ուզում եմ ասել, Սրբազան հայ, շատ շնորհակալ ենք մեր կյանքում ներկայության եւ այսօր այստեղ ներկայության համար։ Եվ սիրելի համալսարանականներ, առիթից օգտվելով ուզում եմ նաև բոլորին շնորհավորել, որովհետև երեք Երևանի պետական համալսարանի հիմնադրման 105-ամյակներ, ու թեև պետական պաշտոնյաների կողմից այդպես էլ մենք շնորհավորական որևէ ուղերձ չստացանք, բայց ուզում եմ հիշեցնել, որ Երևանի պետական համալսարանի 105-ամյակն էլ հիմնադրման, ու հատկապես այն մարդիկ, ովքեր հոգաբարձությունների խորհրդի անդամ են, համալսարանի հետ կապ ունեն, միայն